Ռաֆի Արտո Սոլքում կամ ուղագի Ռաֆի, նա 10 տարեկան է, հայ, ծնվել եւ ապրում է Ֆրանսիայում։ Առաջին հայացքից սովորական երեխա, ժպտադեմ, անմիջական, բայց Ռաֆին ընտանիքի հետ հաճախ է այցելում Հայաստան։ Այս անգամ եկել է ոչ թե շրջելու իր պապերի երկրում, այլ ներկայանալու որպես երաժիշտ։ Իսկ Հայաստանը սիրում ես։ Այո, շատ աշխիկներն շատերվոր են։ Գերագույնը շատերվոր է։ Ռաֆի ընտանիքի հետ մոտ իվենց հայ-ֆրանսիական ընկերությունը պայմանագիր է կնքել եւ դարձել տղայի պրոդյուսերը Հայաստանում, Ռուսաստանում եւ Վրաստանում։ Ռաֆին այնտեղ նմանատիպ իմ տաղանդավոր ընտանիքը նմանատիպ նախագծի շրջանակներում ելույթ է ունեցել հայ-ֆրանսիական հեռուստատեսությամբ եւ դարձել է բավականին հայտնի։ Այսօր նա հայտնի է, այսօր նա մեծ բեմերի վրա համերգների հրավերներ ունի, նա համերգներ է տալիս ոչ միայն Ֆրանսիայում, այլ Ֆրանսիայից դուրս, եւ հետեւաբար մենք շահագրգռված ենք, որպեսզի երեխան փայլեր նաեւ Հայաստանում։ 3 տարի Ռաֆին նվագել է ոչ մի նոտա չիմանալով։ Նրա տաղանդով հիացել է հոլանդացի, ֆրանսիացի հանդիսատեսը։ Հայտնի երաժիշտներից անընդհատ առաջարկներ է ստանում և շուտով ելույթ կունենա Կանադայում եւ Ավստրալիայում։ 7 տարեկանին սկսա։ Ձեր տանն է սկսել, թե ուրիշտեղ։ Չէ, իմին դնս սկսա։ Սկզբում ի՞նչ ես նվագել։ Rock and roll նվագեցի մինագս անգամչով եւ աչքերով։ Համերգներից մեկի ժամանակ Ֆրանսիայի կոնսերվատորիայի պրոֆեսորն առաջարկում է տղային ուսանող դառնալ։ Իմ ժողովրդի դեն գճանչն է, որպեսի rock and roll գճերը, բայց Ռաֆին շատ լավ շատ հաջողեցավ կլասիկ մուզիկի մեջ եւ նոթաներում է շատ հաջողեցավ։ Այսինքն ամենափոքր ուսանող է ինքն արդեն։ Ռաֆին ընդունվեցավ, այո, իրեն չափսին երեխեք, որպեսի որ քնություն են տալիս կոնսերվատորի մեջ, 16-16 տարեկան են։ Ռաֆի ընտանիքում իր լեզվով ասած միայն ինքը չէ, որ կչալ է։ Ընտանեկան համերգներ իհարկե տղայի գլխավորությամբ հաճախ են կազմակերպվում։ Իմին բեզդի կախպերս կլարինետ գրչալ է, և իմին պապաս մի քիչ գիտար գրչալ է։ Հայրը հորդորում է, պիտի հայերեն լավ սովորես, այսուհետև Հայաստան ավելի հաճախ պիտի գանք։ Ռաֆին շուտով Հայաստանում բարեգործական համերգով հանդես կգա, նվագելու է հիվանդ երեխաների համար, և սա նրա որոշումն է։ Նաիրա Փայտյան, Հայկ Զեյնալյան, Լրաբեր։